Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, Բաց TV-ն ողջունում է իր բոլոր ունկնդիրներին, բոլոր նրանց, ովքեր սովորականի պես ամեն օր դիտում են Բաց TV-ն եւ ծանոթանում մեր բոլոր հյուրերի կողմից արտահայտված գաղափարներին։ Մեկ անգամ եւս ուզում եմ հիշեցնել, որ մեր հյուրերը իրենց կարճիկն են հայտնում, անկախ նրանից մենք համամիտ ենք այդ կարճիկի հետ, թե ոչ, սա նրանց կարճիկն է, իսկ Բաց TV-ի սկզբունքը ամեն ինչ բաց է։ Թող մարդը ասի այն, ինչ մտածում է, թող խոսի այն մասին, ինչը տեսնում է։ Այնպես որ այդ սկզբունքը մենք առաջին իսկ օրվանից վերցրել ենք մեզ համար որպես կարգախոս եւ շարունակելու ենք նույն ոճով աշխատել մեր առաջիկա թողարկումներում։ Այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանին։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Բարև ձեզ։ Ես գիտեմ, որ այս օրերին դուք էլ անհանգիստ եք, դուք էլ շատ, այսպես ասած, անարդար երևույթների ականատես լինում, բայց ամենակարևորը մեր զրույցը սկսենք մի շատ լավ լուրով, երեք Ֆրանսիայի ազգային ժողովը հաստատեց Ֆրանսիայի սենատի որոշումը Ղարաբաղի անկախության ճանաչման գործում։ Ինչպես ընդունեցիք այդ լուրը։ Մենք նախորդ կարծեմ հաղորդումը, որը վերնագրեցինք թույլ լույսի շող թունելի վերջում, ճիշտ է։ Երբ որ սենատն էր։ Սենատի մասին էր։ Հիմա այդ լույսի շողը ընդարձակվեց, որովհետև սա սենատը չի, այլ ազգային ժողովն է, այսինքն ընտրության կարգը բոլորովին ուրիշ է, բայց կարևորը ինչն է, եւ սենատի պարագայով եւ ազգային ժողովի պարագայով։ Այստեղ էլ քվեարկությունը 3 դեմով է եղել կամ ձեռնպահով։ Ուրեմն անկախ են բանից այնտեղ ինչ կան եղել 880 եւ այլն թվերի մասին է խոսքը։ Այսինքն Ֆրանսիան ամբողջապես գրեթե տոկոս կարող են անել 98%-ով, որտեղ 2-3 այդպես տնեն։ Ուրեմն Արցախի հարցով Արցախի ճանաչման կողմ է քվեարկել։ Գործընթացը սկսված է, գործընթացը գնում է, եւ կարևորը մեզ համար այստեղ ենթատեքստն է։ Եթե խոսքը Մինսկի խմբի, որը պետության մասին է, տվյալ պարագայում Ֆրանսիայի, եւ դա Ռուսաստանը չի, որը ռուս-թուրքական, այսպես ճիզվիտային պատերազմով կիսեց նաեւ Արցախը, շատ ավելի, ինչպես 20 թվականին 100 տարի առաջ կիսեց առաջին հանրապետությունը, կիսեց Թուրքի հետ միասին, սա ուրեմն գործը տեղափոխում է ազգերի ինքնորոշման իրավունք եւ ոչ ինտերվենցիա, ագրեսիա եւ բռնազավթում եւ ինքնորոշման իրավունքի կիրառում։ Դա նշանակում է նաեւ ենթատեքստով, որ Ֆրանսիան այդուհանդերձ եղած մակարդակով ուրեմն ընդունում է լղիմ սովետական շրջանի լղիմի տարածքային ամբողջականությունը, գումարած անվտանգության գոտի 94 թվի փաստաթղթերում դրանք կան, եւ այդ ժողովրդի ինքնորոշման իրավունքը գումարած դրան, դա նշանակում է հետևողականորեն, եթե զարգացնում ենք այդ մտածողությունը, եւ դա այդպես է, Ադրբեջանը ագրեսոր պետություն է, օկուպացրել է ռազմական գործողության ճանապարհով պետական ուրեմն հանցագործություն կատարելով իր բարագլխի հետ միասին Թուրքիայի օժանդակությամբ եւ Ռուսաստանի թողտվությամբ, հասկանում եք, ագրեսիա։ Ուրեմն դա նշանակում է եւ այլն։ Հիմա եթե այս ամփոփենք այս մասը, որտեղ հուսանք, որ այդ զարգացումները կգնան, կարծում եմ, որ կգնան, որովհետեւ 100% պարլամենտարական ավանդույթներ ունեցող ժողովրդավարական երկրում այս գործընթացը մանիպուլյացիաներով դժվար է կանգնեցնել։ Դիմադրություն կլինի, բայց դժվար է։ Սա նշանակում է, որ հայկական կողմի դա լինի Հայաստանի Հանրապետությունում իր հնարավորության մեջ, լինի Արցախի Հանրապետությունում իր հնարավորության մեջ, թե կարևորը մեր Սփյուռքում, որը ազատ է գործողությունների մեջ,
կահրելի աշխատանք դիվանագիտության ոլորտում, քրտնաջան աշխատանք, գիշեր ցերեկ եւ գրագետ եւ միջազգային իրավունքի ոլորտում ինքնորոշման իրավունքի կիրառման պարագայով։ Բարձ է, ուրեմն ուզում եմ ասեմ, որ գործը շարժվեց եւ այստեղ ուրեմն կարեւոր է, որ Ֆրանսիան է, որտեղ դա Եվրոմիության լոկոմոտիվ երկրորդ կամ առաջին երկիրն է Գերմանիայի հետ միասին։ Հիմա ես կարծում եմ, որ այդ ֆոնը շատ ավելի կլավանա հոգուտ Արցախի մեր հայրենագիտների ինքնորոշման իրավունքի եւ ճանաչման, որը դա է նշանակում Միացյալ Նահանգներում Բայդենի պաշտոնակալությունից սկսած դա շատ ավելի է լավանալու միանշանակ է դեմոկրատներն այլ աշխարհայացք ունեն ուրեմն դա պիտի նկատի ունենալ այս պետք չի այսպես ով չգրի խառնում են սկսում թաց ու չոր անել ամեն ինչը Բայդենը կարծում եմ եթե իմ ինֆորմացիայով ճիշտ է ինձ ով որ ասել է մենք ընկերներ ունենք վերլուծաբան նա ասում է որ Բայդենը տանոթ չի կարողանում ավտոկրատ ղեկավար մեր երկու ուրեմն ողերին բարեկամն ու ողերին թշնամին երկուսն էլ ավտոկրատ են որոնք կազմակերպված ձևով Արցախը կիսեցին Ադրբեջանի զորքի միջոցով Ադրբեջանի ձեռքերով եւ այսպես հիմա մի բան եմ ուզում ասել ես ինչքան գիտեմ փորձագիտական ամերիկյան այդ խմբի մեջ է ասենք ադմինիստրացիայի անդամ է դառնալու նաեւ Վերշպո ազգանունով ամերիկացի ադմինիստրատոր ասենք վերլուծաբան որը նախորդ ադմինիստրացիայում շատ է աշխատել 90-ական Ելցինի շրջանում շատ լավ գիտի Ռուսաստան եւ առանձնապես պատրանքներ չունի ես այսպես սրանք սիմպտոմներ են եւ մեր դատը մերն է մեր ճակատագիրը մերն է եւ մենք պետք է շարունակենք հիմա անձնական մի բան ասեմ Համլետ ջան ես շատ տհաճություն եմ զգում երբ որ ինձ ասում են լավատես է իր տվյալ մեր հայրենագից ինքը վատատես է ես ասեմ իմ մեթոդը ես ոչ քաղաքականության եւ քաղաքագիտության ոլորտում ոչ լավատես եմ ոչ վատատես եմ անհատ որպես կենսախինդ եմ դա իմ էությունն է ուրիշ աշխատող եմ եւ այլն էլի բայց ուզում եմ սովորել ընկալել ուրեմն վատատեսություն լավատեսությունը քաղաքականության մեջ արժեք ընդհանրապես չունեն 0 մինուս վնասակար են ոչ նա ես դավանում եմ քաղաքական իրատեսության քաղաքական ռեալիզմի քաղաքական դավանանքը որը ուրեմն բարդադրում է լինել գործընթացի խորքի վերլուծության հետ եթե ճիշտ ես կանխատեսում լավ է լինում այդ չի նշանակում լավատես է բայց որպես մարդ բնական է պիտի լինես եւ ես փիլիսոփա եմ կրթությունով սա ինչ եմ ասում որտեւ այդ անընդհատ այդ հարցը բարձրանում է եւ ես կարող եմ ասել ուսանողական տարիներից ինձ համար ուղենիշային է եղել ուրեմն Դեկարտի մի մտածողության սկզբունք Գոգիտո էրգո սում մտածում եմ գոյություն ունեմ դրա համար հայրենագիտներին խորհուրդ եմ տալիս եղեք քաղաքական իրատես եղեք Հայաստանի Հանրապետության պետության շահերի հետ եղեք տվյալ պարագայում իշխանության հետ այնքան ժամանակ որքանով այդ իշխանությունը պետական շահ կարտացոլի իսկ այն դեպքում երբ որ իշխանությունը ինչպես գողապետության շրջանում է Հայաստանի պետության շահի դեմ է գործում եղեք նրան ընդդիմադիր եւ եթե գուզեք թշնամի ուրեմն դիրքորոշման սկզբունքներ պիտի լինեն սրանք են որ ես կներեք որ ասեցի որտեղ արդեն զահլես գնում էլի լավատես վատա հա եւ բայց ես գիտեմ որ Հայաստանի լույսը միշտ էլ ճաճանչելու է ես արարչագործությանը շատ ավելի եմ հիմա հավատում եւ մեր ժողովուրդ արարչագործական Հայաստան եւ ես ասում եմ սա Հայաստանի ամենաճգնաժամային հայ ժողովրդի ամենատխուր եւ ծեծված վիճակում եւ ես խորհուրդ եմ տալիս չընկրկել դա շատ վտանգավոր է եթե բարդվողի գիտակցություն ամրագրվեց ժողովրդի գիտակցության մեջ դա արդեն իսկական մահ է պիտի հիշել մի բան որ ժողովուրդները նաեւ պատմության ասպարեզը թողում ցնդում վերջանում են դեպքեր շատ կան եթե վատատես մնացիք այդպես էլ լինելու է դրա համար չտրվեք պարտության հա բաներին այդ փաստին այսօր եւ դրանով ասեմ հետեւյալը դուք չեք պարտվել մեր զինված ուժերը չեն պարտվել իսկապես եմ ասում
որտեղ մենք բազմաթիվ, բայց հանդիպում ենք, տեսնում ենք հայ զինվորականը անվեհեր սխրանքի օրինակները ցույց տվել, որ նույնիսկ սովետական Մարեսեևներ են հերոսները, չգիտեմ, սուտ փչած ուրեմն գրծքով բաներ գնդացիներ, փագողների իբարքը նսեմ անում է։ Այստեղ ի՞նչն է խնդիրը։ Ես ուզում եմ ասել, արդյունքը գողապետության զարգացման մեջ է բացասական եւ այո, գեներալների դղյակները մսխեցին Հայաստանի եւ հայոց զինված ուժերի հաղթանակ։ Այս սա խնդիր է։ Այո, պարոն Շիրինյան, որպես քաղաքական իրատես անձնավորություն, ինչ կարող եք ասել ագրեսորի Ադրբեջանի այն առաջադրումների մասին, որ Հայաստանից պիտի պահանջի Ալիևը 50 միլիարդ, եթե ոչ ավելի գումար, որպես դժվար կողմ։ Սա ծիծաղելի է։ Մարդը, որը սկսել է այդ ագրեսիան, ինքն է հարձակվել։ Այսօր արդեն այսպիսի պահանջներ է մեզ ներկայացում։ Դե գիտեք, երկու մաս կա Համլետ ջան հարցի մեջ։ Դա թուրք է, հա, էլ չասենք։ Թուրք է։ Դուք ես չգիտեմ ուրիշ պետություններ, ժողովուրդներ, գուցե կա ես չգիտեմ։ Պիտի հիշել, որ թուրքական բանակ ավանդականորեն ունեցել է հետնայ Բաշիբուզուկ։ Ովքեր են դրանք։ Դրանք զինվորների, սպաների, հրամանատարների սիրոհիներն են, հարեմն է, գյուղացիք են, քաղաք իրենց բարեկամներ, որոնք բանակի հաջողությունից հետո գողոպտում են, բռնաբարում են, դա խուժանն էլի, գրվում է նաև։ Այսպիսի բան աշխարհի, չգիտեմ, ուրիշ բանակներ ունեն, թե չունեն, իրենք ունեն։ Ուրեմն սա պիտի փակել է հարցը, թուրք են, տանելու են այնքան ինչքան կարողանում են, ուզելու են այնքան ինչքան ուզում են, եւ նրանց ծերը կարող է կտրել միայն սուրը, ուրիշ ոչինչ։ Ուրեմն սա պիտի նկատի ունենալ։ Մենք Թուրքիի հետ գործ ունենք, 600 տարի է Թուրքիի հետ գործ ունենք եւ անընդհատ ողորմում ենք խաղաղություն, առանց շատ անգամ պատրաստվելու պատերազմի։ Հիմա սա հարցը մի կողմն է, չզարմանաք, ուզելու են, վաղնել չգիտեմ ինչ են ուզելու, կարող է լուսին ուզեն, հասկանում եք ոնց է, օրինակ, Թուրքիա էլի, ոնց ասեմ, այս մեկը տնենք կողքի, բայց սա մեջ չկա մի իրողություն, որը ուրեմն հին, հա, հին Հունաստանի մտածողներից Թուգիտի տեսը, որը Պելոպոնեսյան պատերազմի մասին փայլում մի աշխատանք է գրել, պատերազմի մասին, որ կարծեմ Վենետիկում հայերենով թարգմանված գրատանում 1883 է, իշքան հիշում եմ, միջին հայերենով է գրած։ Ես ցես երթվում եմ։ Այսքան պատմաբան կա, չէ՞։ Գնանք գիրքը տեսեք, տասնյակ տարիներ է գրատարանում դրած այդ գիրքը բացած չի։ Ես առաջին անգամ եւ բացեցի, այդ գիրքը ընդհանրապես կարդացած չի։ Շատ պետք է զարմանալ անհաղորդ լինելու համար։ Հիմա սա դիտողություն եմ ասում։ Գոնե հուսանք, որ նոր սերունդները կկարդան, իմաստությունը կվերցնեն։ Իսկ դու գիտես, մեր քաղաքական ռեալիզմի մի սկզբունք է ձևակերպված, որ ասում է, որ բնական է, որ ասում է հաղթողը վերցնում է այնքան, ինչքան ուզում է, պարտվողին թողում է այնքան, ինչքան ցանկանում է։ Հիմա սա դաժան իրողություն է։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է հաղթիր։ Մնացածը պիտի կարողանաս։ Այսպես, իսկ ինչ կոնկրետի մասին թող միջազգային իրավունքով աշխատեն, նրանք ուզելու են ամեն ինչ։ Պարզ է։ Ես կուզենայի նաև մի հարց ձեզ տալ, կարծում եմ այն շատ հետաքրքրում է մեր ունկնդիրներից շատերին։ Հավանաբար տեղյակ եք, որ 16 կուսակցությունները ստեղծեցին, այսպես ասած, ազգային փրկության կոմիտե, եւ այդ կոմիտեի ղեկավար են տեսնում Վազգեն Մանուկյանին, ով մինչև նոր ընտրությունները պետք է կատարի վարչապետի պարտականությունները։ Սպասում եք այսպիսի որոշման։ Հա, իհարկե։ Այսինքն սպասելը ո՞րն է, եթե 16-ը հավաքվել են, ուզում է 15.5 լինեն, ինչ որ կազմակերպական ձև պիտի ունենան, իսկ Վազգեն Մանուկյանը որտեղ լինում է, դուք կհիշեք, նա պիտի անպայման ինտրիգա անի մեկ, երկրորդ առաջի դեմ լինի, բայց երբեք չախտի։ Հիշեք բոլոր ընթացքը, 30 տարվա, նա երկրորդն է որպես առաջին, երկրորդն է, գրեթե հաղթում է, բայց երբեք չի հաղթում։ Ուրեմն սա այսպիսի ճակատագիր ունի, բայց ինտրիգան է, բնավորությամբ, քաղաքական, ես անձնական ոչ ճանաչում եմ, ոչ գիտեմ, ոչ էլ հետաքրքիր է, քաղաքական ինտրիգայի մասին է։
Գիտեք ինչ կա, եթե նայեք հեղափոխությունը Փետրվարյան եւ Վազգեն Մանուկյան եւ մի քանիսի դիրքորոշումը հաջորդ օրը ինչ է եղել հեղափոխությանը։ Եղել է 18 թվականի մայիսի 2-ին համահայկական ընդվզում մոլորակով, ճիշտ է։ Երբ պատվիրակել են Նիկոլ Փաշինյանին իշխանություն վերցնել եւ Մերժի Սերժի Մերժի։ Հաջորդ օրը մարդկանց մի խումբ, որոնք միշտ խոսել են ժողովրդավարությունից, երբեք ժողովրդավարության սկզբունք չեն դավանել, դա դեմագոգիա եղել իրենց համար, ելան ժողովրդի կամքի տակ։ Ինձ համար օրինակ մի հասկանալի ինչը չէին ընդունում, հեղափոխություն չէ, հեղափոխություն է, ծավի հավի պատմության վերած։ Ես միշտ ասել եմ, ինչը չեք ընդունում, հա ժողովուրդը երկիր մոլորակով Սերժի ռեժիմը չի մերժել։ Մերժել է, չէ՞, այդպես բան չի եղել։ Եղել է, չէ՞, ասենք աչքը մտցնես, որ հասկանա, կամ ցցին նստեցնես, որ ցավ զգա, եղել է։ Հիմա սա սկսեց։ Եվ երբ որ Վազգեն Մանուկյանը ինձ համար նաև ես հույս ունեի, այնքան չէ որ շատ միամիտ ձևով, որ ինքը կլինի հեղափոխության հետ, բայց ինքը երկրորդ Երևանից դեմ եղավ։ Ես իմ մերձարումիջավայրում իմ ընկերների քաղաքագիտական ասի Հայաստանում ինտրիգան սկսվեց, ստորջրյա քաղաքական գործընթացը եւ դա բերեց հանգեցրեց այս ազգային փրկության կոմիտեի ստեղծմանը, դե վերնատուն եւ այլն այստեղ եւ ինչ ստացվեց։ Ուղղակի սա իրենց իրավունքն է, արեցին անում են այն, բայց ես ցավով նշում եմ, այս մեկը ցավով, դեմագոգիա չեմ անում, որ Փետրվարյան հեղափոխության ազգային փրկության ուրեմն կոմիտեն, փրկության կոմիտեի կոչվում է, ուղղակի սա մինուսով հիշատակում է Սիմոն Վրացյանին, որ ազգային փրկության այդ կոմիտեն էստեղից են տերմինը վերցրել։ Այսինքն հակադրեցին նրանք բոլշևիկների թուրքերի դեմ են ապստամբել, իրենք ում դեմ են ապստամբում են։ Հիմա սանթանրական։ Եվ ինչի ասեցի, չեն դավանում ժողովրդավարություն։ Մենք ձեզ հետ միասին գիտենք, որ Վազգեն Մանուկյանը ԱԺՄ-ի ղեկավարն է, չէ՞, նախ ՀՀՇ-ից է։ Ողբերգությունը արդեն ինչի մեջ է հայ ժողովրդի։ Նորից շրջանով պտտվեց այդ ամենը, վերադարձավ ի շրջան սյուր, ինչպես դասական խոսքն է ասում։ Սկսեցինք Ղարաբաղ կոմիտեով, ուրեմն ցիկլը փակվում է Ղարաբաղ կոմիտեով։ Ղարաբաղ կոմիտեի հիմնադիրներն են, չէ՞ սրանք։ Պետության հիմնադիր հայրերն են, չէ՞։ Չէ՞։ Այո։ 96 թվականի սեպտեմբերի 2-ին ինքը առաջնորդում էր ժողովրդավարության կարգախոսերով Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ ընդվզումը, հիմա ինքը ժողովրդավարության դեմ, այն ժամանակ ժողովրդավարության կողմ, գտնելով որ Լևոնը կեղծել է, Վազգենը եւ Վանիկ Սիրադեղյան, չէ, երեքն էին կեղծա կազմակերպիչներ այդ օրերի։ Ինքը ժողովրդին տանում էր հանուն դեմոկրատիայի բարիկադներ։ Հիմա ինքը ժողովրդի ընտրած իշխանության դեմ կազմակերպում է լութոկրատական իշխանությունը օրինական իշխանության դեմ։ Հակառակ բարագայով այդ նշանակում է, որ նա որ ասում էր, ես դա շատ եմ ասել, պրագմատիստ է, իսկ Հայաստանում պրագմատիզմը ոչ թե փիլիսոփայական տեսք է ստանում քաղաքական սկզբունք, այլ հանգեցնում է գողապետության, Կողոպուտի Թալանի հիշեցնեմ բաներ, կարծում եմ իզես լավ եք հիշում։ Ուրեմն այս հարցը վերադարձեց այստեղ եւ կարծում եմ որ խնդիրը տապալված է, հարցը փակված է։ Այդպես է։ Իհարկե, միանշանակ, բայց դա պայման ունի։ Դաժան պայման ունի։ Եթե Նիկոլ Փաշինյանը պետք է սկսի վերջապես ռեալիզացնել, ուրեմն թավիշը վերածել թավայի եւ գլխին տա նրանց, ովքեր իշխանության յուրացման փորձ կանեն։ Ինչու է դա իշխանության յուրացման փորձ։ Ասեմ ձեզ, ըստ համանadrության։ Ուրեմն աշխարհի բոլոր դեմոկրատական, հետ սովետական ասենք, բոլորի համանadrությունները մի մասում իրականում մեր Բալտիկա, մյուս տեղերում դեմագոգիկ ձևով գրված է 3 հոդված։ Կեղծես, չկեղծես, այս 3-ը պարտադիր, որտեղ Եվրոպան կխեղտի, Ամերիկան կխեղտի, այսպես ասենք, հնարավոր չի չգրել։ Գրում են չանելու համար մի մասը, որտեղ լութոկրատական իշխանություն առաջանում, այսինքն այդ բաները բարձ է։ Իսկ որտեղ որ ուզում են հայրենիք վերածանել, լրջորեն վերաբերում են դրանով առաջնորդվում են իրականում։ Ուրեմն երկրորդ կետը ինչ է ասում, անփոփոխ է սրանք։ Բոլոր համանadrությունների մեջ, հետ սովետական շրջան ասենք, ուրիշ բան չասենք։
Երկրորդ կետն ինչ ասում։ Իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում պատկանում է ժողովրդին, փակագիծ բաց է, դա գալիս է սուվերենության սկզբունքից։ Ուրեմն պետությունները լինում են սուվերեն երկու պարագայով։ Եթե միապետությունը սուվերեն է, ինքնիշխանը, թագավորն է, կայսրը, ցարը, ինքնիշխան է, վերջացավ, ասած նորենք է։ Հիմա սահմանադրական ոչնչի խնդիր չկա, օրինակ վերցրեք Հորդանանը, թագավորի Աբդալլայի ասածը խնդիր չկա, վերջացած է, որտեղ ինքը սուվերեն է։ Հիմա հանրապետություններում սուվերենը մեկն է, ժողովուրդն է։ Խնդիր չկա, վեճ չկա։ Ժողովուրդը խելացի, անխելք է, բոյով է, կարճ է, չաղ է, նիհար է, այս հարցերը չի քննվում։ Ուրեմն քաղաքական եւ իրավական իմաստով սուվերենը ժողովուրդն է եւ նրա հավաքական կամքը պարտադիր է ցանկացածի համար, դաժե Վազգեն Մանուկյանի համար։ Ժողովրդավարական, ազգային ժողովրդավարական միության ղեկավարի համար, նույնիսկ իր համար, բոլորի համար, Մակրոնի համար, Թրամփի համար, ոնց ասեմ, Դոնալդի, չգիտեմ ում համար, հիմա ընդհանուր, ուրեմն սուվերենը ժողովուրդն է։ Որտեղ նախատեսություն շարունակվում վերջից հետո։ Ասում են, որ Հայաստանի Հանրապետությունում, քանի որ սուվերենը ժողովուրդն է, այդ ժողովուրդը ինքը իր սուվերեն իրավունք, ինքնիշխան իրավունքը ռեալիզացնում է ընտրությունների եւ հանրակրվեների միջոցով։ Նաեւ պետական ինստիտուտների, հիմնարկների եւ պաշտոնատար անձանց ճանապարհով։ Թվեմ առաջի երկրորդն է կարող ընտրություն եւ հանրակրվե։ Եվ կա նաեւ այս երկրորդ սահմանադրության ուրեմն նույնիսկ Սերժի համար սարկած սահմանադրության ամփոփող այդ երկրորդ հոդվածի վերջին նախատեսությունը առանձնացվում է բարբերությունից գրվում է, որ նույնիսկ գույրը տեսնի, աչքն է մտցնում, դա դիտավորյալ է արած, այդ նախատեսությունը միացած չի կոնտեքստին, առանձին է գրած։ Իշխանության ուրեմն յուրացումը Հայաստանի Հանրապետությունում գրվում է հանցագործություն է, դա նշանակում է, որ դուք իշխանությունը կյուրացնեք, եթե ընտրություններից ու հանրակրվեներից դուրս կգաք։ Ուզում եք իշխանությունը փոխել։ Այսօր այո, վարչապետը շատերի համար ընդունելի չի, շատերի համար ընդունելի է։ Հայաստանի սոցիոլոգիան էլ անհայտ է ինչ վիճակում է, տեսնում եք, չկացել են, չէ՞, սոցիոլոգ տեսնում եք հիմա, որևէ մեկը մի բան ասի։ Չկա, չէ, որովհետև էլ պատվերով թվեր չկան հիմնականում։ Այսիշ տոկոս պետք է հաղթի, չկա այս բաները, որտեղ ես չեմ վիրավորում։ Ուրեմն պիտի ստեղծագործեն, դժվար է ստեղծագործելը, գիտեք, մնացածը հեշտ է։ Հիմա ինչ եմ ուզում ասել, բայց փակագծում։ Այստեղ է, եթե ասում է հարց ունեք վարչապետի հետ, նախագահի հետ, որին, եթե հանրապետություն եւ այլն, ուրեմն դուք ընտրության արդյունքը պիտի ընդունեք։ Պիտի ընդունեք մեծամասնության։ Հիշում եք խորենացուց է գալիս, չէ՞, ձայն բանը, բազմած ձայն Աստծո։ Բազմության ձայնը Աստծո կամքն է, վերջացա, բազար չկա։ Նույնիսկ հայկական բազար չկա, ուզում եք խումար խաղալուց, կարտ խաղալուց, պրեֆերանս խաղալուց, հա, ձեր թիմով, պատվալներում, ոնց կուզեք, նույնիսկ ուռելուց ոչ մի կապ չունի, ժողովրդի կամքը պարտադիր է նրանց համար եւս։ Էլ չեմ ասում մնացածը։ Հիմա կա երկրորդ մասը, եթե համաձայն չէ, կասկած կա, դա լինում է, հիմա այդ խնդիրը կա, որտեղ մեր երկիրը ծանրագույն փորձություն է անցել, մեր ժողովուրդը փորձության մեջ է պետությունը։ Ժողովուրդն անցել է պահի տակ, պետությունը ճոճանակի վրա է հիմա։ Իր վտանգն ու անվտանգությունը, տեսեք, խաղալիքի Ռուսաստանն ինչ է ուզում, Ադրբեջանը հայտարարում է, մեր օլիգարխիան բաց տեսքով հպարտ դուրս է եկել, մեղադրում է երկրի չզարգացման մեջ բոլոր նրանց, ովքեր ուրեմն ունեզրկված են։ Եվ այլն։ Հիմա այս պայմաններում խնդիրը այստեղ է գալիս։ Դիմեք հանրակրվեի, որովհետեւ երկիրը իբրև թե հայրենասեր ենք, եթե շատ ենք մտածում, իսկ եթե օրինապաշտենք, իսկ եթե չէ, ոստիկանությունն ու անվտանգությունը եւ իրավաբար մարմինները պիտի պարտադրեն, դիմեք հանրակրվեի։ Հանրակրվեի անում դուք եք, չէ՞, այսպես անում չտանք, որ ուզում եք, որ ասենք Համլետ Ղուշյանը շարունակի պաշտոնավարել։ Խնդիր չկա, այո կամ ոչ։ Քվեարկում են,
Պարզապես այդ հանրաքվեն պիտի բացարձակ մաքուր կազմակերպվի։ Եթե այո է, հարցը փակվում է։ Եթե ոչ է, Համլետը հրաժարական է տալիս, ազգային ժողովը նշանակում է նոր ընտրություններ, ժամկետ եւ գնում են ուրեմն ընտրությունների։ Հասկանում եք ոնց է։ Հիմա խնդիրն ինչի մասին, ինչ փրկության կոմիտե, ինչի մասին է խոսքը, ինչու 1000 հոգի ուզում են անպայման պարտադրեն։ Հանրաքվեն է ասում, ժողովուրդը կասի այո, ես այսօր ունեի ֆավորիտ, չունեմ, ֆավորիտը փոխվել է, ժողովրդի կամքն է։ Հիմա քվեարկում ենք եւ եթե գնում են, ես առաջարկում եմ գնալ օրինականության եւ սահմանադրականության, ոչ սահմանադրականության ճանապարհով եւ ես առաջարկում եմ իշխանությանը բաժել բոլոր նրանց օրենքի ամբողջ արդարությամբ ու խստությամբ, ովքեր կփորձեն սահմանադրականությունից դուրս գործ անել։ Պարոն Շեյինյան, լավ, այս պարագայում աշխարհակաղակական ինչ զարգացումներ եք տեսնում մեր երկրի համար եւ ինչի մենք կարող ենք ինչ ակնկալիքներ ունենալ։ Տեսեք ինչ կա, երկրորդ անգամ մեր պատմության մեջ 1920 թվականի աշնանը եւ 2000 թվականի 20 թվականի աշնանը 1 սեպտեմբերի 23-ից, երբ այն ժամանակ սկսվեց հայ-թուրքական պատերազմը եւ 27-ից երբ սկսվեց հայ-ադրբեջանական պատերազմը։ Տակը Ռուսաստանն էլի։ Մեկը բոլշևիկյան, հիմա մեկը եւ այստեղ բարձ համագործակցություն կա Ռուսաստանի ու Թուրքիայի միջեւ։ Եթե մեկը կույր է, գներեք բարեմ, եթե ապուշ կա, թող ապուշ մնա, բայց խոսքը բանական մարդու մասին է խոսքը։ Ընդ որում 20 թվականին կար գաղտնի պայմանավորություն երկու չճանաչված պետությունների միջեւ։ 1900։ Այո, բոլշևիկների եւ քեմալականների։ Որտեղ ապորինի ծնված երկու իշխանություն կիսեցին Հայաստանը, օգտագործեցին հայ փալասին, ոճրագործին, հայ բոլշևիկին, որոնք քայքայեցին ազգային բանակն եւ պետականությունը։ Բարոյալքեցին կարևոր, օրինակ Կարսը բարոյալքվել է, փախել են, չեն կռվել։ Հենց ինձ փախել են։ Հիմա Փառք Աստծո այս անգամ բանակի հաղթական ոգին իներցիոն ուժ ունի։ Տեսնեք, չէ մենք պետականորեն պարտվել ենք, բայց բոլորն ասում են, որ մեր բանակը փառավոր մարդ է մղել։ Թվեր ենք ասում, չէ՞, Թուրքիա, Ադրբեջան, Իսրայել իսկապես 7 երկիր, այդքան տեխնիկա, եւ այստեղ գողոքված եւ թալանված բանակ նաեւ բարձվում է, լավ չզինված բանակ, բլեֆների մեջ ինչու էս, բայց այդ բանակը հերոսական էսպիսի կռիվ 44 օր, էսպիսի օրինակ շատ քիչ կա։ Հիմա այս պայմաններում այն համագործակցությունը ծնեց սա եւ Հայաստանը կիսվեց 60-70 հազարանոցը դարավ 30,000։ Դեկտեմբերի 2-ին Ռուսաստանը երբ սովետականացրեց Հայաստանը, Երևանի ցարական շրջանի նահանգը դիտեց ամբողջական մի Հայաստան։ Գումարած էս, որի կազմմեջ մտնում էր Շարուրը, Նախիջևանը, Սուրմալուն, Արարատ եւ այլն։ 20 թվականի դեկտեմբերի 2-ին օրենքով Ռուսաստանը խոստացել է հանդիսավոր գերբով։ Մինչև 21 այդ խոստացածից հանեց Նախիջևանը, Արցախը 21 թվականից հանեց, ուրեմն հետո Սուրմալու եւ այլն էս վերջացավ։ Նորից կիսեց Հայաստանը։ Այս անգամ ռուս-թուրքական համագործակցությունը տեղի ունեցել 21 թվականի մարտի 16-ի ուրեմն բարեկամության եւ հատուկ ընդգծում եմ եղբայրության պայմանագրի շրջանակներում։ Պայմանագրին այդպես է կոչվում։ 1921-ը կոչվում է ուրեմն բարեկամության եւ եղբայրության։ Դուք եղբայրության, ես շատ քիչ գիտեմ պետություններ, նույնիսկ չգիտեմ, որոնց միջև պայմանագրեր եղբայրության պայմանագրեր են կոչվում։ Չնայած հայ պատմաբանն ու չգիտեմ այսպես մասնագետը չագեր գիշեր ցերեկ ռուս-թուրքական հակասություններ են որոնում։ Պայմանագիրը գործող պայմանագիր է։ Պայմանագիրը դաժան է։ Պայմանագրերը չեն երբեմն մեկնաբանվում, գործում են, աշխատում են, պարտադրում են։ Եվ այս անգամ բարձ է որ Արցախի հարցում եղավ համագործակցություն եւ Ռուսաստանն ուշացավ։ Սկզբից Պուտին առաջին անգամ լսեցա այդ Արցախում ադրբեջանական գործողությունների մասին 10-րդ օրը չէր լսել։ 10-րդ օրը։ Հետո այդ ինչ որ Նիկոլի հետ ինքը ասում է բաներ խոսեցի, նոր Նիկոլը չընդունեց, կարող է ասել ես Հայաստանն էլ հետը տալու ես։
Եվ ես ինչ հիմք ունեմ մի պետություն, որը ըստ պայմանագրի, չէ, Հայաստան Ռուսաստան ռազմավարական պայմանագրի, դաշնակցային պայմանագրի եւ դաշնակից ուշանում է, պատկերացնում է, չի լսել, 10 օր չի լսել։ Հետո ինչ որ բաներ է խոսել, հետո եւ եկել է այն ժամանակ, երբ իրեն պետք է եղել, երբ է պետք եղել։ Հիմա դրան անդրադառնանք, կասենք ինչու, որտեղ պիտի հասկանանք, որտեղ բոլորի հետ մենք գործ ունենք եւ մեզ համար առաջագործական Հայաստանի իդեալիզենգով ոչինչ չկա։ Եվ մեր պետության ազգային շահից համար ենքով ինձ համար ոչ մի բան արժեք չունի, եթե քաղաքական կյանքի մեջ ենք, եթե չէ, եւ այլն։ Ուրեմն այս հարցը այս կարգով դրվում է եւ ահա ինքը լսում է 10-րդ օրը, հետո բարձվում է ինչ է բարձվում, որ Օնիկ Կասպարյանն ասում է, որ 10-րդ օրը զինամթերքի պակաս եւ այլն։ 4-րդ օրը, չէ՞, ասեց 4-րդ օրը, հետո Դավիթ Տոնոյանն ասեց, որ մենք ըստ մատակարարման դժվար խնդրի մեջ էինք եւ այլն։ Հիմա հարց է առաջանում, առաջինը մերոնց, որոնց սրանք օտար են։ Իսկ 30 տարի ինչ էիք կուտակել, դղյակ։ Ինչ էիք կուտակել 30 տարի։ Հա? Գոնե կրթվեիք։ Գոնե գեներալական ուսադիրներ ստանալուց գիրք կարդայիք։ Ռազմական ակադեմիայում ինչ եք սովորել, եթե հիմա էլ կրկնում եք, որ իրենք տրոնով էին աշխատում, մենք չգիտեինք, չունեինք, բա գիրք չեք կարդում, ես էլեմենտար բան ասեմ, ռուսերենով հրաշալի մի ամսագիր է լույս տեսնում, Зарубежное военное обозрение, արտասահմանյան ռազմական այդպիսի ամսագիր է, մեջ ամեն ինչ կա, Էլ չեմ ասում, այս համացանցում երեխաների խաղեր կան աստղային պատերազմների մասին, բա դուք ինչ եք սովորել, տղյակ կառուցել, իրար ծնունդ շնորհավորել եւ որոշել, այդպիսի բաներ են, ասենք ես այդ կենցաղից ինչ-որ մի անգամ զարմացա, ասում եմ, պետք է գնամ ես ինչին հարսանեիք, ասում ես, չգիտեմ ինչքան գումարից, ասում եմ, նվեր որ տանեմ, ձեր կառնեն ինձ, հիմա պետք է ձեր առնվեք, Ki ձեր կոչումը իրար ծնունդ շնորհավորելն էր, մենք գիտենք, չէ, նաև ինչ նախկին շտաբի պետի հետ ինչ կատարվեց, ծնունդ էր անում կորոնավիրուսի օրը, մեկը հացի մագնատ է, ելել է բան է բացադրում եւ ես կոնկրետ ասում եմ, ձեր տեղյակները որտեղից, աղքատ երկրում, չնայած մեր ժողովուրդը ձեզ աղքատ չի պահել, Հասկանում եք ոնց է, եթե մտավորականը 150 դրամով է աշխատում, դուք գոնե 600-700 հազար ուրեմն աշխատավարձ ստացել եք, այդ բան չեմ։ Հիմա եւ հարցը էսպես է, իսկ ինչու չունեիք զինամթերք։ Ինչու չունեիք։ Այսինքն սովորական զինամթերքի մասին է, որ ես ուրեմն իշքան հասկացում է, եւ ստրատեգիա է ոլորտում, ըստ է բաց, դա թուրքական բան, հետո ինչ թուրքական բանակն է։ Վաղներ պետք է բոլորը մորթեք ասեք, գիտեք, դա չինական բանակն էր։ Բա Իսրայելում ես բացատրություն, եթե տային, վաղուց ազատել են աշխատանքից։ Ես զարմանում եմ, որ սրանք մնում են գեներալ եւ բան են բացատրում։ Նայեցեք, եւ բացատրում են, ոչ մեկը մի անգամ չի ասում, որ այո դժվարություն, գոնե ասեք, եղբայր կաշառք ենք վերցրել, փողը չէր հերիքել։ Եվ այսպես, հիմա ուզում եմ փակեմ հարցը, եւ այսպես ինչ եմ ուզում ասել, ինչ եղած է, բայց այդ ավգյան ախորները պետք է մաքրվեն, եւ ես կարծում եմ, որ գլխավոր շտաբը պիտի վերակազմակերպել, պատերազմը ծնում է, պատերազմը կազմակերպում է, պլանավորում է, ղեկավարում է գլխավոր շտաբը զինված ուժերի, ինչ է երկրորդական տեղեր, վարչապետը, պաշտպանության նախարարը, ուր է գլխավոր շտաբը, Ինչու օրինակ ես միակ բանը որ հավատացել եմ, դե միջավայրում գիտեն, ես բանակի հարցով միշտ ասել եմ, ցեղասպանություն տեսած, այս ծեվի բարեկամ ունեցող, այս ծեվի թշնամի ունեցող պետության մեջ բանակը կարգին կլներ էլի։ Բանակը եւ զինվորն էսպես, ինչ, այսինքն մենք սրանց սխալի համար, դղյակների համար առատ արյուն ենք տալիս, հա։ Տվել են մարդիկ, ոչ մեկը չի խնայել իրար, հասկան իրեն եւ այլն, հիմա ինչ որ է, այս բոլորը պիտի նայվի, վերանայվի եւ այլն, իսկ Ռուսաստանը երբ իրեն պետք էր, ոչ թե եկավ, երբ մեզ էր պետք, եւ ոչ թե Ադրբեջանին, երբ որ Ադրբեջանին էր պետք, այլ եկավ այն ժամանակ, երբ որ պիտի լիներ, եւ ես այստեղ ձեզ կհիշեցնեմ, եթե ձեզ չձանձրացրի, 1920 թվականի
ուրեմն հունիսի 29-ի Չիչերինին Լենինի գրած մի նամակ։ Նամակի մեջ բացատրում է, ասում է, ինչի ով չգիտի, որ Ղարաբաղը կամ Արցախը հայկական է։ Ով չգիտի։ Բոլորս գիտենք, բայց ասում է մենք հայկական պահանջներն ամբողջովին չենք կարող բավարարել։ Ասում է դա գվիրավորի Ադրբեջանի զգացմունքը։ Ադրբեջանին էլ ասում է դե նա էլ չէ, այսքան 50 նման մի բան, ասում է նրանք ոչ չենք թողի եւ այլն։ Եվ ահա այսպես, այս ստրատեգիայի մեջ, տեսեք, ոչինչ պատմագիտության եւ ստրատեգիան մեջ չի մոռացվում։ Պարզապես ստրատեգը, պատմաբանը, սոցիոլոգը կարող է լինել տգետ, ապուշ կամ էլ ոչ տգետ, նայած ինչ։ Թե չէ ոչինչ գործանողները չեն մոռանում։ Այս հարցի մեջ տրվում է հետևյալը. ինչ եղավ, ուրեմն Ալիևը հաղթանակ տարավ, շատ մեծ իր, այսպես ասած, գլխի եւ հոր գլխի չափով։ Այս կագեբեիշնիկների իշխանություն են, չէ՞, սա ռուսական իշխանության հետ հարազատություն ունի, ավելի շատ, քան կարող է քաղաքագրության ձգտող հայ ժողովուրդը։ կագեբեի իշխանություն է, Ալիևը հայրը, չէ՞։ Հիմա վստահ կլինենք, որ տղան կագեբեում չի եղել, ռուսական, սովետական։ Ընդ որում քաղաքակետը ասեմ ձեզ, իսկ եթե քաղաքակետ է, ամբողջ լինել չի կարող, ինչպես նաև լրագրողը։ Պիտի հասկանա, չէ, բարտատիր չի Լոնդոնից ասեն, հետո արտագրեն, հետո ասեն, վայ, Լոնդոնում ես ինչ էին ասում։ Տեսակ ամերիկացի կասին եւ այլն։ Հիմա հարցը ինչի մեջ է։ Ես կարող եմ ասել հետեւյալը. Ադրբեջանը, եթե մեր կորուստը հանում ենք, մենք Ադրբեջանի պարագայով ոչնչի չի հասել, ոչ մի բանի։ Հակառակը, այս պատերազմը կորցրել է իր սուվերենությունը։ Հիշում եք, չէ, ինչ կատաղի ոհմակներով ջարդում են սովետական սահմանը։ Հիշում եք Իրանի հետ։ Ռուսական սահմանաբար զորքին դուրս շպրտեցին։ Հետո հիշում եք Գաբալան։ Գաբալայում ինչ արեցին։ Ռուսները շնչահեղձ երկրից փախան։ Բանի տեղ չդրեցին, փակեցին այդ ռադիոլոկացիոն կենտրոնը։ Եվ ահա Ադրբեջանը մնաց Արցախը, Հայաստանը, Արցախը իրենց հանրապետություն են ինչ որ կար։ Չարչարվեցին, էս եղավ եւ իրենց համար դա այնքան մեծ վտանգ չէր անշուշտ։ Բայց սուվերենությունը խախտվել էր, բայց այն խախտումը չէր, որտեվ եւ այլն։ Հիմա ասում ենք այսօր ինչ ստացվեց Արցախյան պատերազմով, որ իրենց հոգեկան մաղձը ներել, այդ հարցը լուծեն, հայերի մի հատ էլ մորթեն, մի հատ էլ արնակաման են, մի հատ էլ հայկական խաչքարերն ու մշակույթի ուրեմն օբյեկտները աղվանական հայտարարել, իրենց էլ թուրքաթաթար աղվանական ինչ-որ մի զբրոդ եւ այլն։ Եվ այսօր դրից դուրս արեցին, այդքան տառապելով, նաև 90 թվականին Բաքվում օրինակ հայկական ջարդ չեղել, իշքան ռուս են բռնաբարել սովետական բանակի դիմաց, այս ամբողջը ադրբեջանական։ Եվ այսպես հիմա Ռուսաստանը ինչ եղավ, Արցախյան պատերազմ, Թուրքիայի հետ ըստ էության ներքին համաձայնություն, ռազմական շարասյուներով Գորիսից մտավ Արցախ, իհարկե մենք լավ արյուն լվա եղանք, մեծ ցավ ապրեցինք եւ այլն, եւ կայուն տեղավորվեց Արցախի մնացած հատվածում։ Հիմա հարցը այսպես է եւ ռազմական, այսպես մենք գիտենք խաղապազորքի ինչ է լինում, ըստ կինոների, այսպես մինչեւ ատամները զինված, որ տվյալ բարագայում մենք համար այնքան էլ վնասակար չի։ Եվ հիմա կասեմ այդ հայվանին, շահածը ինչ էր։ Կորցրիր սուվերենությունդ։ Հիմա էլ հույս ունեն, թե Շուշին իրենք կռազմականացնեն։ Ուրեմն այդ ճարպակալած հայ գեներալ չի ուղեղը չաշխատի։ Պետք է ռուսը թողի, որ ինքը Ստեփանակերտում, դու էլ Շուշիում նստես, գլխին հրտիրով խփես, հա։ Այն մի լավ խոսքը կա, որ ասում է, հա։ Հասկանում եք ոնց է։ Ուրեմն վերջացած է։ Եվ մենք հիմա ինչ ունենք այն ինչ ունենք, բայց շատ ողջունելի է, որ եղած վիճակի մասին է խոսքը, ռուսական կողմը ջերմերանտորեն Արցախահայերին կանչում է հայրենիք, ինչու՞։ Որովհետև որբեսի ինքը այնտեղ մնա որպես խաղարար, պիտի հայ ժողովուրդ շատ լինի, որ պաշտպանի։ Այստեղ հիմա սա այս մասն է, այնպես որ Ադրբեջանը կարծում եմ դրա հետ միասին թուրքական, ինչքան էլ հարազատ են, ենթարկվեց թուրքական նաև ենթակայության, չէ, այնտեղ կենտրոն է տեղադրվում, հիմա այս ողերին բարեկամները Ռուսաստանն ու Թուրքիան
այդ կենտրոնում իրարեն հետախուզելու չէ, իրարեն հսկելու ինչ են անելու, սա, այսինքն Ադրբեջանը դուրս բերեց քաղաքական այն ասպարեզից, Իրանի համար ինչ կատարվեց, մեր այսպես ասեմ, հարավի անհասկանալի հարևան բարեկամ է, ստացակ, հիմա այդ ամբողջ տարածքից կհետախուզվեք եւ դուք ենթակա եք, Իրանը ենթակա է Իսրայելի ուղակի գործողություններին, եւ դա Ես կարծեմ գեներալ է հերթական սպանվել, դե խաղացեք դենց, մի ջոգեք էլի, Հայաստան, բան դուք որոշեք, որ տարածքային ամբողջականություն եք պաշտպանում, որը գիտեք, որ անարդար է եւ այլն։ Ուրեմն այս կանից հետո ուզում եմ ասեմ Համլետ ջան, մեզ ինչ է մնում։ Մեկ է, ես կարծում եմ, որ մենք ռուսների հետ լավ պիտի աշխատենք, Արցախյան հատվածը ազգաբնակչության շատ վերադարձ անպայման պիտի լինի, իսկ մենք հայրենաշինության գործով ենք լինելու։ Եվ ասեմ, որ այս ազգային փրկության կոմիտեն չագերտներում լավագույն գործ արեց, ինչ իմաստով, բևեռացրեց հասարակությունը, լութոկրատական իշխանությունը վերածվեց մի սեգմենտի, որը ասեցի, հավերժ լինելու է ընդդիմության առաջինը եւ հաղթանակ չի լինելու, բայց սա պարտավորեցնում է գործող իշխանությանը, խոստումները դերակատարի թավիշ բادرազմը մերցրել է, դե բառն անգամ մարդկանց համար ատելի է եւ գործիր ամբողջ օրենքի եւ իրականության շրջանակներում։ Եվ մեր ժողովուրդը շատ ողջախոհ է։ Այնպես որ նույնիսկ այս բարակայում կարծում եմ հանրաքվեի կարիք էլ չկա։ Ես գիտեմ ժողովրդի տրամադրությունը։ Ուրեմն այնպես որ գնացինք առաջ։ Եղավ պարոն Շիրինյան, շատ ուրախ եմ, որ հերթական անգամ ես այդ բաց ու թափանցիկ էիք։ Պրոֆեսոր, կարծում եմ առաջիկայում նույն ոգով կշարունակենք մեր զրույցները։ Ինչև Հայաստան առաջագործության կերպով ստեղծենք։ Եղավ, շնորհակալություն։ Շերի բարեկամներ, այսօր Բաց TV տաղավարում հյուրընկալել էին քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանին։ Այսօր այդքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։